Բարերար Սամվել Կարապետյանը 100 օր է արդեն բանտում է հայոց եկեղեցու պաշտպանության համար։ Արդար է արդյոք ըստ ձեզ, չպիտի պաշտպանության բառեր ասեր։ Կարապետյանը իրավունք էլ չունի ձեռով բռնել։ Նա գիտես ինչ է, բայց ոչ մեկը հաշվի չի։ Սամվել Կարապետյանը ինքը արդար մարդ է։ Նա եթե ուզի էլ, կարա այս երկիրը ոտի կայնեցնի, բայց ոչ Նիկոլը։ Նիկոլը օրեսօր տանում է ծախում։ Սամվել Կարապետյանը ժողովրդին օգնող մարդ էր։ Մենք այդ մարդուն չենք կարող վատ բան ասենք։ Հո մարդուն բռնելով, դատելով, նստացնելով չի։ Ուղղակի ինքը ուզում է մարդկանց աչքերը վախացնի, որ տեսեք, ես այսքան հմուտ մարդ եմ, ես կարամ բոլորին նստացնեմ, բայց ամբողջ հայ ազգին ինքը չի կարա նստացնի։ Այսօր Սամվել Կարապետյան չեղավ, ելնելու մի հատ ուրիշ լավ տղա։ Էս մարդուն ազատեն։ Թող գնա, չի ժողովուրդի։ Իդուր է մարդին բռնել են, խելոք մարդ։ Դա այդ մարդը բանա, Ղարաբաղ մի հիվանդանոց է սարքել Ստեփանակերտում։ Այնքան կյանքեր է փրկել այդ մարդը։ Ես ինչ ասեմ, միշտ էլ արել է, այդ մարդը միշտ էլ տեսնում ենք ամեն ինչը արել է։ Սամվել Կարապետյանին ձերբակալելն էլ շատ սխալ էր։ Բարերար մարդ էր։ Նրան ձերբակալել իմաստը ո՞րն է, չեմ հասկանում։ Քաղաքական ինչ նպատակ է հետապնդում, չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Ես մանրամասնություններին տեղյակ չեմ, ինչու է Սամվել Կարապետյանը ձերբակալվել, բայց Հայոց եկեղեցու կուզեի, որ պաշտպանության ազատեին։